Պարոն Ավինյան, մետրոպոլիտենում հաշվետու ժամանակահատվածում ուղևորը փոխադրումը կազմել է 483,305 ուղևոր, գիծ է դուրս բերվել 2,734 գնացք, փոխարինվել է 46 հատ փայտակոչ և 1 հատ ռելս։ Այսքանը, շնորհակալություն։ Պարոն Սեթրակյան, այնուամենայնիվ մենք միջադեպ ենք ունեցել 2 օր առաջ, կխնդրեի ներկայացնեք ինչ հատ տեղի ունեցել։ Պարոն Ավինյան, ապրելի 1-ին ժամը 14:20-ին երկրորդ գծով Զորավար Անդրանիկ կայարանից դեպի Սասունցի Դավիթ կայարան ընթացող թիվ 4 գնացքի մեքենավար Արմեն Հովսեփյանը 68 նշանակետին մոտենալիս նկատում է երթևեկության անվտանգության խանգարող փոշու ամպ և վթարված հենապատ, ինչի մասին անմիջապես տեղեկացվում է գնացքի կարգավարին Աղավնի Մարտիրոսյանին, միաժամանակ բոլոր հնարավոր միջոցներով զգուշացնում են առաջի գծով նշված տեղամասին մոտեցող գնացքի մեքենավար Ռաֆայել Հովանեսյանին նախապահ կանգնեցնելու անհրաժեշտության մասին։ Գնացքային կարգավար Մարտիրոսյանը օպերատիվորեն կազմակերպել է գնացքերի երթևեկությունը, տեղեկացրել է ղեկավար անձնակազմին, ովքեր անմիջապես մեկնել են դեպքի վայր և կազմակերպել են մետրոպոլիտենի և շինարարության իրականացնող ընկերության աշխատակիցների հետ համատեղ աշխատանքը երթևեկության բնականոն ընթացքը վերականգնելու նպատակով։ Մարտի 2-ին մետրոն աշխատել է բնականոն հունով, վերականգնողական աշխատանքները մինչև այս պահը շարունակվում են։ Շնորհակալություն, պարոն Սեթրակյան, իսկ ընթացքի վերաբերյալ, այսինքն այդ աշխատանքները մենք երեկվանից արդեն մետրոն աշխատում ապացուցում։ Այո, երեկվանից ժամը 7-ից բնականոն հունով մետրոն աշխատում է, այնտեղ կա կաբելների հետ կապված աշխատանքներ, հիմա կատարվում են, որը որ չի խանգարում մետրոպոլիտենի բնականոն աշխատանքին։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ուզում եմ մի փոքր դեպքի վերաբերյալ ձեր ուշադրությունը գրավեմ, որովհետև սա արտառոց դեպք է և շատ վտանգավոր, և այս դեպքը շատ մեծ հավանականությամբ կարար բերեր նաև զոհերի։ Եվ այստեղ կարծում եմ մեր մոտեցումը պետք է լինի շատ խիստ։ Խիստ այն առումով, որ շատ և շատ մեր շինարարներ, կամ առհասարակ տարբեր ոլորտի մասնագետներ, եթե այդպիսի կարելի է նրանց անվանել, իրենց աշխատանքին շատ իմիջայլոց են վերաբերվում։ Եվ այդ իմիջայլոց վերաբերմունքի հետևանքով մենք մետրոյի գծերի վրա ապրիլի 1-ին ունեցել ենք քարաթափում, որը կարար բերեր վագոններից մեկի այդ ռելսերից դուրս գալուն և զոհերին։ Եվ պատահաբար դիմացից եկող վագոնի վարորդը տեսնելով ահազանգել է և մի գիծը կանգնել է։ Ես ուզում եմ խնդրել մեր գործընկերներին, հասարակական կարգի պահպանման գազկի համապատասխան վարչական շրջանի ղեկավարին ամենախիստ ձևով գտնել է ձևը և աջի ենթարկել կառուցապատողին, ով որ մեղավոր է։ Ոստիկանության մեր գործընկերներին կարծում եմ կարիք չի լինելու ասել, որ այստեղ կարիք կա քննության, որովհետև իրապես վտանգավոր դեպք է տեղի ունեցել, որը որ կարար բերեր շատ վատ հետևանքների։ Եվ այս տեսակ վերաբերմունքը աշխատանքին կարա դրսևորվի ոչ միայն այստեղ, սա կարա դրսևորվի բազմաբնակարան շենք կառուցելիս, այդ իմիջայլոց վերաբերմունքով արմատուրային և բետոնին։ Այդ իմիջայլոց վերաբերմունքը կարաբերի իրականում անվտանգության մեծ խնդիրների և սա բազմաոլորտ, այսինքն բոլոր ոլորտներում ունենք այս խնդիրը։ Եվ սիրելի գործընկերներ, ես ուզում եմ, որ մենք չհանդուրժենք նմանատիպ վերաբերմունք, և ես կարծում եմ, որ սա առաջին հերթին մեր համակաղաքացիների շահերի ծաբխում, և խնդրում եմ 2 շաբաթվա ընթացքում զեկուցել, թե ինչա արվել։ Շնորհակալություն։